Ես ուզում եմ առաջին անդրադառնալ մունիցիպալիտետի, ինչպես հայտնի է միջազգային հանրությունը 1995 թվականից սկսած տոնում է այդ օրը որպես անապատասխան և պայքարի միջազգային օր։ Այս տարվա թեման է անվճար սնունդ չի լինում, ներդնում կատարենք հողերի առողջության համար։ 2012-13 թվականների ընթացքում 805 մարդ անբավարար սնունդ է ստացել, այսինքն յուրաքանչյուր 8 մարդից մեկը սովի է մատնված երկրում։ Մեր սնունդի կալորիաները են ինչ-որ մեկ օգտագործում են, 99.7%-ը գալիս է հողից, այսինքն առանց հողի մարդությունը իրան ապագա չի կարող ունենալ։ Հաշվարկված է, որ 2050 թվականին մարդության թիվը հասնել է մինչև 5.5 միլիարդ մարդու։ Ներկայումս գյուղատնտես նախկինում գյուղատնտեսության մեջ օգտագործող հողերի ամբողջ աշխարհում 1/3-ը չի օգտագործում, դա մեկ թիվը, դա բավականին մեծ թիվը, վերջին մի քանի սերունդները մենք օգտագործել ենք արոտավայրերի 75%-ը, օգտագործել ենք անտառների 45%-ը, դա սավաննաների 50%-ը, դա բավականին մեծ թվեր են, ու ոչ մի երկրագունդ, ոչ մի մոլորակ այս ծանրությանը, այս տեմպերին չի դիմանում։ Մենք արդեն մոտենում ենք մեր վերջնական կետին, մենք պետք է գտնենք ճիշտ ճանապարհը, ճիշտ ուղին, որ կարողանանք այս պրոցեսներից զերծ մնալ։ Այս տարի սեպտեմբերին Նյու Յորքում կայանալու է կայուն զարգացման կոնֆերանսը, որտեղ ընդունվելու են մի շատ նպատակներ, որոնց մեծ մասը նաև բնապահպանական նշանակություն ունեն։ Մասնավորապես նպատակ երկուսը՝ սովի վերացում, որ մի կողմից մտածում ես, որ մարդությունը այսքան զարգացել է, այսքան հնարավորություններ ունի, եւ մարդությունը միևնույն ժամանակ ինչ-որ երկրներում սով կա ու չի կարող հաղթահարել, դա ուղղակի անընդունելի։ Սովի հետ կապված նպատակ 19, դեգրադացիայի գործընթացի դադարեցում։ Առաջին պահին, որ նաև ես հողերի դեգրադացիան կա, ինչպես անթրոպոգեն, այնպես էլ բնական։ Ուրեմն ստեղ նկատի ունենք նաև բնական դեգրադացիայի կանխարգելում։ Դա նշանակում է հողերի վերականգնումը ավելի արագ պետք է լինի, քան բնական դեգրադացիան և չեմ ասում անթրոպոգեն ազդեցության մասին։ Նպատակ 19.3-ը հողերի չեզոք դեգրադացիայի հասնելու մինչև 20 թվականը։ Հիմա ինչ է հողերի չեզոք դեգրադացիա։ Դա վիճակի և բերի առողջ հողերը, հողերի որակական և քանակական ցուցանիշները ժամանակի և տարածաշրջանի առումով չեն նվազում, այլ հակառակը ավելանում են։ Հիմա հողերի չեզոք դեգրադացիայի հետ կապված վերջնական դեր ինչ սահմանում է լինելու, ընդունված չի, դա կընդունվի այս տարի հոկտեմբեր ամսին կողմերի կոնֆերանսի, Մատյանը պատասխան դեմ պայքարի կողմերի կոնֆերանսի ժամանակ, դեռ վերջնական ընդհանուր հայտարարիք չեն գալիս։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է պիլոտային մի փոքրիկ ծրագիր 2-3 ամսով հողերի չեզոք դեգրադացիայի հասնելու հնարավորությունները Հայաստանում։ Դա շատ լավ գաղափար է, աշխարհում 17 երկիր է ընտրվել, ընդամենը մեր տարածաշրջանից Հայաստանն է և Բելարուսը։ 2015 թվականի մայիսի 27-ին համաձայն կոմիտեի 10-ամյա ռազմավարության ծրագրին կառավարության կողմից հավանության արժանացավ Հայաստանում անապատասխան դեմ պայքարի ռազմավարությունը և գործողությունների ազգային ծրագիրը։ Դա նույնպես կարևոր կայլ է այս ուղղությամբ։ Համեմատություն են արել 2014 թվականի օնլայն աշխատակշիռը և 2007 թվականի։ Անխոս ստեղ կան և դրական պրոցեսներ, և դրական միտումներ, և բացական, որոնք շատ մտահոգիչ են։ Օրինակ, ընդհանրել են որոշող տարածքներ, դա դրական է, մոտ 500 հեկտարով ընդհանրել են։ Ընդհանրել են բնության պահպանող տարածքները, իաշի հիմնականում գյուղատեսական հողերի 102,000, 104,000 հողերի, 104,000 հեկտարով, դա նույնպես կարելի է նվաճում համար է, որտեղ հատուկ պահպանող տարածքները, ինչպես գիտեք,
տնտեսական գործունեությունը սահմանափակ։ Բնակավայրի հողերը պատկերացրի 7 տարվա ընթացքում փոխել են ընդամենը 800 մեծացել են, ընդամենը 800 հեկտար 8 տարվա մեջ, դա իստում է նույնպես նորմալ երևույթ կարելի է նայել, որ տեմպերը մեծ չեն։ Ընդերքի հետ կապված հարցերը շատ մտահոգիչ են։ Մի աշխի միայն անցյալ տարվա, ուրեմն 13-14 թվականի ընդլայնվել են 1564 հեկտարով գյուղատեսական հողերի հաշվին։ Դա մտահոգիչ է, այսինքն մենք եթե ուզում ենք տենց ընդլայնել, մենք համապատասխան տարած կառնվազն պետք է վերականգնենք։ Այստեղ հարց է ծագում, երևի թե ինչ-որ ձևի պետք է փոփոխվի մոտեցումը ընդերքի համար տարած տրամադրելու համար։ Մինչև տրամադրելը երևի անհրաժեշտ է տարած վերականգնել համապատասխան, նոր խնդրեմ վերցրեք, օգտագործեք այդ տարածքը։ Բայց եթե դու վերցնում ես, 30 տարի հետո պետք է վերականգնես, կներեք, 30 տարի հետո պարշի ինչ կլինի, ոնց կլինի։ Այստեղ լսեցի շատ հետաքրքիր մոտեցում, որ բնապահպանությունը և գյուղատնտեսությունը կարող են իրար հակադարձ դիմել, և այդ առումով բարենային անվտանգության հարցն է նույնպես ինչ-որ ձևի դուժի։ Եթե մենք վերցնում ենք հողերի կայուն, կառավարում հասկացությունը, դրա բաց մենք հասկանում ենք կայուն գյուղատնտեսություն, որը բնապահպանական առումով, որևէ հակասություն այստեղ չկա։ Մենք խոսում ենք հողերի կայուն կառավարման մասին, այս պետք է չմոռանանք, և բարենային անվտանգության խնդիրներին մոտենանք հողերի կայուն կառավարման միջոցով։ Այսինքն մենք հողերը ոչ թե դնենք քամենք, որ ինչ-որ բան է ստանանք, բարենային արտադրանք ստանանք, այլ հողերը կայուն կառավարենք բարենային մթերք ստանալու համար։